Բարև ձեզ։ Եթերում հարցազրույցն է, հարցազրույցի ցաղավարում այսօր հյուրընկալել ենք ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանին։ Բարև ձեզ, պարոն Նահապետյան, շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Մեր զրույցս սկսենք ներքին հանդի դեպքերը վերլուծելով, որովհետև հասարակությունը լարված է եւ ամեն նման իրավիճակից հետո բոլորը փորձում են կանխատեսել կամ զգուշանալ, թե արդյոք մեզ սպասում է լայնածավալ ինչ-որ պատերանց կամ էսկալացիա, թե սա ինչ-որ օգտքը միջադեպ էր եւ դրանով հարթվելու է չնայած Զոհեր տալով։ ըհ տեսեք, բանապեձան շատ էր ասացին, որ այդ դեպքը տեղի է ունեցել այն դիրքերից, որտեղ Հայաստանի հարաբեության տարածքում գտնվող, որտեղ ադրբեջանցիները 2 տարի առաջ հաստատվել էին, հենց Հայաստանի հարաբեության տարածքում, այ այդպես է նշվում։ Եվ այնտեղ ինչ-ինչ պատճառներով, հա, նման հրաձգություն եւ մենք ունեցանք 4 զոհ, 1 վիրավոր։ ըհ Ինչու է դեր ունեցել ներքին հանդիպքը եւ ինչ ներ պատճառը ցեզ եւ ինչքանով է հնարավոր հետագա էսկալացիան։ Նախ ես գնահատելով հիմովեմ պաշտոնական հարցահանգումson վրա, առաջին պաշտոնական հարցահանգումով հայկական կողմը որոշակի պատվարություններ վերցնում, գտնելու, բացահայտելու, թե ինչու եղել։ Ինչու որտեւ ադրբեջանական կողմը առաջնահարցահանգություն է տած, որ հայկական կողմից կրակոց եւ այդ կրակոցի հետեւանքով իրենք ունեն վիրավոր։ Դեպքից մեկ օր առաջտա։ Այո, ներքին հանդի դեպքից մեկ օր առաջ։ Եվ հետո Հայկական կողմի նախ հետ հարուտագրությունը բակալի տարունակ էր, նույնիսկ եթե դու նախաքննությունը նախ Սիրականաստանում ճշտելու իսկապես Հայկական կողմից կրակոց եղել է եւ իրական պատասխանությունը թե ինչ է դրա մասին ճշտորապես ինչོས་ հայտարարում։ Ես ենթադրում եմ որ ադրբեջանական կողմը չեմ ծածարում որ անհերքելի ապացույցներ եր՝ տողել հայկական կոգմին, որ իսկապես կրակոց եղել եւ իրենք ունեն վիրավոր։ Եվ ըստ այդմ հայկական կողմն ինչ-որ պարտավորություններ վերցրել՝ քննել ու բացահայտելու ասելու, հա, ադրբեջանական կողմն։ Մնականաբար ադրբեջանական կողմը բավար չբավարարվեց հայկական կոգմի ոչ հրապարակային պատասխանով եւ օկտագործեց ողջի գործողությունը իրականացնելու իր բարոյական իրավունքը։ Սա սահմանում չգրված օրենք է, եթե մեկը նախահարցակ է, պաշտպանող կողմը ինքին իրավունք ունի վերապահում կոշտ պատասխանել, ասենք մեկ վիրավորին մի քանի վիրավոր, մեկ զույն մի քանի զույն։ Եվ ադրբեջանական կողմի իջում ներքին հանձում այդ գործողությանը, որտեղ ներքին հանձում ամենայն հավանականությամբ ադրբեջանական կողմ ունի դիրքային բացառսա կարողություն։ Որպեսզի դիպուկարները կարող են դյուրինկերով աշխատել եւ որի հետեւանքով մենք ունեցան կորուստներ, <Kursus> 4 զոհ, 1 վիրավոր, եւ այդ առումով Ադրբեջանական կողմը իհարկե արդեն անպատիժ մնաց, որովհետեւ դիրքային առավելությունը ապահովում է։ Ոնոշումա է, դիրքերը գտնվում են Հայաստանի հարավից են տարածվում, հա։ Էդպես ասում է, այո, բայց օրինակ 3 Փաշնյանիկոսը հերկեց այդ գնահատականը։ Այսինքն։ Օրինակ 3 հարավարության իստուք, կամի ասել ըստիս վ Bakan-ին այդպես աղմկահարուստ կամ սենսացիոն բացահայտում արած Փաշնյանը, ասելով որ Պաստորեն մեր երկու երկրների սահմանները ճշտված չեն։ Հըհը։ mm -hmm. Պետք է արվի դելիմիտացիա, դեմարկացիա, որից հետո, եթե parzvi, որ այդ սահմանային գծից առաջ զորքեր կան, երկուստեք պետք է հետ քաշվեն։ Այստեղ խնդիրն այն է, որ ինքը ասում է, եթե parzvi, հասկեն կարող է parzvi որ ինքը միշտ ասում էր դե լիմիտացիա դեմարկացիա պետք է արվի բայց էլ հա բայց այստեղ գնահատական ասում եմ եթե parzvi որ ես բառացի եմ մեջբերում որ այդ գցից առաջ ձորքեր կան երկուստեք պետք է հետ քաշու։ Իսկ եթե parzume որ ադրբեջանական կողմը ինքը վերցել է իր տարածքները, հասկան ինքը այսով կասկածի տակ է դնում, չէ։ Այնին չորնակ օրնակ այսինքն կարող է parzvi կներեք շատ parzեսն եք հա, ծև լճերը հա Հայաստանի վեցլիջը ադրբեջանի հողն է եւ իհարկե մտել մեծները։ Այո, եւոչի այս վեցլիջը, օրինակ սեպտեմբեր 13-ը 14-ը։ Այո, այո, սեպտեմբեր 13-ը 14-ը։ Ահա, որտեղ փակարանի չափ մենք տարածքային, այո, այո, դա ոչ միայն ջերմուկներ, իհարկե ջերմուկը ուղակի Երևան ցողեր, եթե parzi, որ Ադրբեջանական կողմ ընդհանուրը իր տարածքներն է ուժով վերցրել, իսկ Փաշնալի ասած է ինքը դասում, եթե բարձրի որ այդ գցից առաջ զորքեր կան։ Այսինքն կասկածի տակ է դնում, որ այդ ազգ Ադրբեջանը օկուպացրել է, թե դեռ մեկնաբանություն։ Այո, այո, իսկ դա երբ կբարձվի, երբ ինքը ասում է լինի դելիմիտացիա, դեմարկացիա։ Այսինքն երկու փաստ դարձանք, նոր առաջին որ մեր երկու պետություններ միջև համանազատուն համագեցում չկա, այսինքն չգիտենք փաստացի համաներ որտեր են, եւ երկրորդ դրանից հետո ե Կամ եթե մենք ենք ժամանակին առաջացել, մենք հետ դիք հաշվում ենք։ Ոստեղից հարցը առաջանում, բայց դեպքում նույն 21 թվականի սեպտեմբերի, 22-ի սեպտեմբերի հայտնել դեպքերի ժամանակ, երբ հայկական կողմը դիմում էր հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ասելու, որ գնահատեք, որ ադրբեջանական կողմը ագրեսիայի հետևանքով հայկական տարածքները օկուպացել, եթե իշում եք։ Այո։ Եվ ավելին, Փաշտյանիչ ծուրագրեց Հապկի կողմից Հայաստանի առաջարկող օժանդակության փաթեթը այդ հիմնավորումով որ հապը չի որոշակյացրել։ Մեր ճամանները այնիշ պարզում է, որ երեք կարավարությունիցն Փաշնյանն ասաց, որ որոշակյացված չէ այս ճամանները, քանի դեռ չի արվել դելիմիտացիա, դեմարկացիա։ Իսկ եթե հետ դրանից հետո էլ բարձր է, պարզի, որ Ադրբեջանը տարածք է վերցրել, որ իրենն mm -hmm. է, մենք լրացանք մատնելու։ Էդ դեպքում հարց։ Վա հապը ինչո՞վ է մեղավոր։ Դու հապքին ցտում ես գործողությունների մեջ մտնել, նախ գնահատել, որ օկուպացիա աեղել, իսկ հիմա կպարզվի, որ օկուպացիա չուղել։ Եթե այն ժամանակ հապ այսօր մեկ էլ կը բարձր ձեր դելիմիտացիա դեմարկացիա դեմ հետո որ հաբկը իր զորքերը ենթադրենք ադրբեջանի տարածքին են վերցել այսինքն այն ինչ փաշինյանը ժամանակին ասել եւ հիմնավորել եւ չի ստորագրել հաբկի փաթեթը միակ հիմնավորումն է աղել որ հաբկը չի գնահատում մասնամբ 21 թե 22 թվի դեպքերը որպես օկուպացիա բարձր ու հիմա փաշինյանն ասում որ դա կարող է նույնիսկ օկուպացիա չի որտե ասում եթե բարձր որ այդ գծից առաջ զորքեր կան երկուստեք պետք է հետ քաշում այդ իրականությունը այսինքն պարոն Աբեդյան ինչ է ստացվում սա ինքնարտահարացման համար է նման հայտարարություններ արվում թե այլ նպատակներ կան Ա այսինքն ինչու հիմա Փաշինյանը հիշեց չնայած միշտ նշվում էր որ սահմանները դեմարկացիա եւ դերիմիտացիա արված չէին բայց նշվում է որ ադրբեջանը նույնիսկ այդ դեպքում մոտ 200 տիվն էին նշվում 180-200 քառակուսի կիլոմետր օկուպացրել է Հայաստանի հանրապետությամբ միջազգային օրեն ճանաչված սահմաններից հիմա ինչ է ստացվում Փաշինյանը կասկածի տակ է առնում դա ի՞նչ է ստացվում ինքը նման երեք հայտարարություններած կարողություն իսկի ժամանակ այո ինքը կասկածի տակ է դնում եւ սա ինչ վտանգներով է հղի այն որ ադրբեջանը ցանկացած ուղությամ կարող է օրինակ բարձունքներ վերցնել որոշակի տարածքներ ոչ բնակավայր հայաստանից Եվ <և> ասել որ սա մերն է այնպես ինչպես 21-ին արեց 22-ի սեպտեմբերին արեց հիմա էլ կարողանալ դու ադրբեջանը լեգիտիմ հիմք տաղու, սնելու, ա, լեգիտիմ է տալու տարածքներ վերցնելու Շոժով ա ուժիկ իր arman լեգիտիմացիայի դրսևորում է այո ալիևին փաստացի փաշնյանի այդ եթե բարձվի բարակապակցությունը այո այդ լեգիտիմացիա հիմք տալիս մինչեդ մենք հայկական կողմը փաշնյան իր քաղաքական խմբակ ասում էր որ օկուպացել են իսկ հիմա բարձում է որ առողեւք չն օկուպացրել։ Սա հարցի մի կողմն է, երկրորդ կողմը կա, ինչու հապկի օրժանդակության ֆակտ չի ծորագրու։ Որտեւ ասում էի հապկին ինչու չգնացել, որ եղել է օկուպացիա։ Բարոյուսը ինքը Փաշինյանն է ասում, որ դեռོས་ կասկածի տակ է օկուպացիա եղել ու թե չի եղել։ Այսինքն, այստեղ նույնիսկ հարցականի տակ է դրվում Հայաստանի միջազգային օրեն ճանաչված սահմաններ հասկացողությունը։ Ես Փաշինյանի հայտարարությունները, ինչպես դուք եք բանելուցում, այդպես է ստացվում։ Այո, այո։ Այո, դրանց բախող բոլոր հետևանքներով։ Իսկ ինչու ներքին հանդում, կարծո՞ւմ ներքին հանդում հակառակորդ ուներ բացածակ դիրքային առավելություն։ Դե հামার այդ բաժիջ գործողությունը կամ հաճույք կոչվածը արվել է հենց այդ դիրքերի ուղղությամբ։ Դա ինչու՞ տեղի ունեցավ։ Պարոն Աբդուլլա, ես կարող եմ ընդհանրել ամենայն հավանականությամբ հայկական կողմից ինչ-որ քրակոց եղել է։ Ադրբեջանական կողմ կորուստ է ունեցել եւ Ադրբեջան ինչ-որ ժամանակ հետո պատասխանել է, որտեղ դրա մասին հուշումի առաջին այ հայաստանի պաշտոնական նախարության ռազմական մստիկանության հայտարությունը կճշտենք կգտնենք եւալն հա նման հայտարություն ծոհաբար չի ալուն եւ երկրորդ հակարակորտի ցանկացած ռազմական սադրանքից սադրանքի դեպքում հայկական կողմի պաշտոնական հառութություն հետեւյալն է որ տվել են արժանի հակարված պատասխան եւ հակարակորտը հակարակորտը քնակագետեր հակարակորտ քնակագետեր լրացվել է եւ հարաբերական կայուն վիճակը պահպանում է իսկ ես դեպքից հետո երբեւիցի հայկական կողմը չարժանագրես մի փաստ ըստ որի հայկական կողմ պատասխանը տվել։ Բանն Աբեցյան, դե զարմացրես տարիքը զողվացիով, առաջին գծում էր 67 տարեկան, հա նշում էին։ Դե 67 տարեկանը ես որքան գիտեմ, խաղ պայմաններում իսկ մեր օրից դիր մարդուն իրավական ակտ չի ուննել, որ Հայաստանը պատերազմի մեջ է, թեև ստորագրվում է այսպես կոչված խաղության պայմանագրեր, այս խաղության պայմանագրեր ստորագրվում է եթե պետությունները գտնվում են պատերազմի մեջ։ Ինչևէ, ընդունենք, որ Դե ֆակտոր պատերազմի մեջ է, դե յուրը ոչ, իրավականակ չկա, որը որ որտեղ արձանագրացել է, որ մենք պատերազմի մեջ ենք։ Հիմա ոչ պատերազմի մեջ գտնվող պետության մեջ զորակոչող անձանց տարիքային շեմ կա։ Այդ 67 տարեկան այս չեմի շատ բարձր է, հարց։ Հա, ասենք կամաուը, այդ կամաուը պետության հետ պայմանագիր տիկունքի, իսկ այնտեղ տարիքային համաձայնագիր կա համաձայնապես, հոստաբար այո։ Եվ այդ տարիքային շեմը շատ բարձր է, շատ բարձր տարիք է դա, իհարկե այ այ տեփքում հարցը առաջանում է այդ մարտիկի ինչ ցորց ունեն առաջին գծում։ Դա համալ ադրբեջանական կողմը ասում է, որ ահաբեկիշներ են։ Մասնապես երկրափահ կամավորականները ահաբեկչական կառույց են, ինչու՞ է ասում։ Ինքն ինչով է հիմնավորում։ Ասում է, որ քան որ Հայաստանի օրոստրությամբ այդ տարիքով որույցը մեկին չի կարող զորակոչել, զինգոմսարատ չի կարող, դա արգելքա տարիքային համանախագհման շեմ կա։ Սա առաջին, երկրորդ նույնիսկ եթե պատերազմի մեջներ անգամ պատերազմի ժամանակ առաջին երկրորդ խմբի զորակոչվածների տարեական շեմը եւս ավելի ցածր է, քան 67 տարին, եւ երրորդ, եթե այդ անձը վարսկան է, տեսականորեն նայենք, ապա վարսկանների վերաբերան Հայաստանը 44-րդ օրի ժամանակ ընդունեց իրավական ակտ՝ իմնված միջազգային օրոստերության վրա, որ որ Հայաստանը վարսկաններ չեն կարող գալ։ Եվ որոշ հատanak եթե հիշում եք հրատապ կարգով ստորագրեց այն ժամանակ Հայաստանի նախագահը Արմեն Սարգսյանը Հիմա հարցի առաջանում, եթե վարսկան չի, չեք կարող զորակոչել, բա զենքը ձերքին այդ անձը սամալիիշ կործում։ Ըստեղից մի միակ դրան բանական պատասխանը դեպի այնն է, որ դրանք ԱԲՔ-իշներ են, որոնք ինչ։ Լա ինչ կործ ունի։ Պարոնա պեսան, ասեք։ Լա պետք է դիմել պատկան կարուսներ, ինչ կործունեն 67 տարիքան հետո։ Արաջի գիծը այնպես չէ որ, հա օվսանա գնա ավտոմատ վերսիոնի կանգնի առաջի դաշտ։ Չէ, մարտական հերթապայության մեջ չի եղել։ ԴԱՊՆ-ի հատուկ կարգավարքով։ Այո, այո։ Հաշվեք ինք, ինքը ՊՆ-ի ինտակայության շղթայով, որտեւ այդ զենքը ամրագրված իրեն ինքը ստանում է պաշտպանության նախարարությունից։ Դա մեր Ադրբեջանական կողմը հիմա շեփորարում է աչուձախ ինչ կործունեն 67 տարեկանը։ وارսքան չի կարող լինել, զորակոչ չի կարող լինել։ Խաղը բնակիչ չի կարող լինել բնական։ Չէ, նույնիսկ խաղը եթե լինի, ի՞նչ կորցնուի։ ՊՆ-ից ամրագրված հրաժարիշկումա դա։ Հա, բայց զենքը ամրագրված զենքով է ճոյ եղել։ Իսկ դա ՊՆ-ից են, չես տան, հոտանից չեմ վերում։ Պարոն Հապեցյան, այս ամենն ինչը արդյոք հղի է մոտ ապակայում ինչ-որ ռազմական էսկալացիայի վտանգով։ Ա, ես կարծում եմ հիմա դա շատ է նաeta գրքում կլինի շարունակություն թե չէ, ես ավելորդ հակված եմ, եթե անգամ ռազմական բախումներ լինեն, դրանք ლოկալ բնույթ են կրելու եւ սահմանային միջադեպերի դրամաբանությամբ, ինչպես եղավ 21 մայիսին եւ լիճ 22 սեպտեմբեր 13-14-ին Ջերմուկի սկսած դեպի միջև Սյունիք ցկփող, այսինքան Ադրբեջան, Ադրբեջանը Ադրբեջան, փորձել է դիրքերի բարելավում անել։ Իսկ այստեղ ինքը երկու տեղամաս կա, որտեղ ցանկանա, որտեղ մենք ունենք հաճակ նաև բականիչը parallel-ում դա հայաստանի նախիջևանի սահմաններս Սիսյանի վայք ռեգնանցորի եւ արատի մարզերում եւ տաուշի մարզում այստեղ հակառակորդը այնու ամենայնիվ կցանկանա ունենալ բարելաված դիրքեր այնպես ինչպես փորձեց եւ ստացավ այդ երկու իմնշած ժամանակահատվածում բայց այստեղ ադրբեջանը խնդիր ունի որովհետեւ այդ իմնշած երկու վայրերում նախիջևանի սահման եւ տաուշ Մենք Բակարի չափ ամրացված պաշտպանական բնագծեր ունենք, եւ դա արվել է 93-94 թվականից, ոչ ասենք 2018 կամ 2020 թվականը։ Էնպես որ հակառակորդը այդեր եթե փորձել Բակարին դուրս կորուսներ կառուցներ կառուցաննալ, դե այնու ամենայնիվ միակ վտանգը որտեղ կարող է սահմանային նոքա։ Եթե իհարկե ցուլ չտան քայլելով մտնեն։ Դա Բակարին, այսպես ցաներ բան ենք ասում, որովհետեւ եղել են դիրքեր, որտեղ չը կրակելու ապորինի քրեորեն պատժել հրաման աղել։ Այդ քիչ երամը որոցը մեկը չի կարող տալ, որովհետև զինծարը որը մարտական հերթապահությունն է, դիրքում ինքը իրականացնում է պահպանություն։ Ահա այդ գործողությունը կոչվում է պահպանություն։ Երբ հակառակորդը փորձ է անում զինված հարցակվել եւ բնագցել վերցնել, ապա այդ ցին ցարայողը կամ դիրքապահը պահպանությունից անցնում է պաշտպանության եւ ինքը իրավունք ունի օրենքով ամրագրված իրեն դրված այդ լիազորությունները միանգամից դիմել զենքին այսինքն կրակել Ա նա ով փորձելու է կամ փորձել է եւ ապագայք փորձի չկրակելու հրաման տալ քրեորեն պատժի առարկա նստեսականով նաեւ կարող է այնպես լինել որ այդ դիրքում մարտ չլինի ուղակի կարող է լինել կարող եմ լինել։ Այսինքն, պարոն Աբրահամյան, եթե վերլուծում ենք Ադրբեջանի մարտավարությունը, ռազմական մարտավարության մասին այս խոսքը վերջին տարիներին, հետևյալումն է կայանում, որ Ադրբեջանը այդ ლოկալ փոքր պատերազմներով երեք գործառույթ իրականացում բարձունքները վերցնելուց։ Առաջին, ուրեմն, իշխող բարձունքները իշխում են նաև ստորոտում գտնվող հայկական բնակավայրերի եւ ցյուղատնտեսական նշանակության հողատարածքների վրա։ Այստեղ վտանգ կա եւ բնակիշները, ցյուղացները հիմնականում հոկեբանորեն, ալևս ազատ չեն կարող աշխատել։ Նշանակում է որոշակի նպաստավոր պայմաններ ստեղծում այդ տարածքները ըլքելու արտագաղտի։ Սա առաջին, երկրորդ բարձունքներ ունեն ռազմավարական նշանակություն, որ եթե Ադրբեջան այն առանց որևէ աշխարհակական նոր իրողությունների պայմաններում սկսի լայնածավալ ռազմական գործողություն, ապա իրենց դիրքերը ամրացված բարձունքներում առավել շահեկան են եւ առավել արդյունավետ կարող են նոր բնագծեր վերցնել։ Եվ երրորդ, կան բարձունքներ, որտեղ հակառակորդի երբիշխումը իշխում է նաեւ կոմունիկացիաների, ճանապարհների եւ այլնի վրա։ Սա երեք նպատակային հետապնդում եւ Ադրբեջանը կոնկրետ առաջում չի փորձում անել այնտեղերում որտեղ մենք 93-94-ից ունենք պաշտոնական լույս բնագծեր դա կարկնում եմ նախիջևանի համայնքից 4 մարզերն են եւ տաուշի մարզը սա ընդդերում է որ դա վերցնելուց հետո չնայած նշեցիք որ աշխարհակ քաղաքական բարենպաստ պայմանների դեպքում լայնացավար պատերազմի հավանականություն այո թե ոչ դա տարածաշրջանում պատերազմ, այսինքն երբ Ադրբեջանը զինվաճառումը մտի քո տարածք, մենակ ավել երեսում եւ իր զինվաճույժերը մնում են այդ նոր զբաղեցրած բնակը ձերուն, դա ինքն ձեռնոցի առնվազն երկու պետության, Ռուսաստանի դաշնության եւ Իրանին։ Դե ասեք Իրանի բարակային ասում են որ Իրանը բավականին ճոճ է արձագանքում, հա, Ադրբեջանի այդ նկարտումներին, բայց ռուսական կողմի այդ կապած բավականի մեծ վեճ կա, ասում եմ Ռուսաստանը բավականին լոյալ է, հա, վերաբերվում Ադրբեջանի այսպես ասած չարաճճություններին։ Գիտո՞ւմ եք այդ կարծիքը։ Իսկ ինչ պետք է անի Ռուսաստանը, որ չի արել։ Ես հակադարձում դες հարցին արձագանքում։ Մեր անվտանգության երաշխավորն է, մեր ռազմավարական դաշնակիցն է, եւ երբ երբ ինչ որ մի պետություն, հա, ռազմական ագրեսիա է կիրառում Հայաստանի հանրապետության նկատմամբ, ընդդադրվում է, որ մեր ռազմավարական դաշնակիցը, անվտանգության երաշխավորը Պետք է ինչ որ ձևաչափով միջամտի։ Հարց։ Հիմա ասում են նույնիսկ զենք չի ցախում։ Զենք այլ հարց ունի։ Հիմա ձեր հարցին ի պատասխան 21-ի եւ 22-ի հայտնի դեպքեր երբ Ադրբեջան առաջխաղացում ունեցավ Հայաստանի Հանրապետության տարածք, Հայաստանի Հանրապետության օրենզին մարմինը արձանագրեց Ադրբեջանի կողմից ագրեսիայի դեպքը։ Պաշտոնական հայտարարություն։ Իրավական իրավական ակտ պետք է ընդունել, որով գնահատում է որ տեղի ունեցել ագրեսիա օկուպացվել են տարածքները եւ Հայաստանը կարող է դիմել ՄԱԿ Անվտանգության խորհրդին Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքների օկուպացիայի վերահսկի։ Անկամ Հայաստանը նման որոշում չի կայացրել։ Հայտարարություններ ելել են։ Հայտարարությունների մասին խոսքը իրավական ակտ է, դեպիս էլ լինում, հա։ Հմ։ Սա առաջին երկրորդ բարձում է, որ 21 թվականից առաջ այսօր Հայաստանի բոլոր պաշտոնատար անձինք, որոնք էսկամ են ձեւ արընչվում են այս ուժություններին, լինի վարչապետ, անվտանգության խորհրդի քարտուղար, արտգործնախարար Փաշնյանը նախ հարալ իրենք ասում են որ ադրբեջանը օկուպացրել է հայաստանի տարածքները ընդ որում բաղական չա թիվել էին նշում այո դարձ թվերեմ բայց նշում է հիմա իա պարզում է որ դա այդքան էլ իրականություն չի համապատասխանում ըստ իրենց դրամանը ըստ Փաշնյանին երեքվա կառավարության իստում արտահայտած մտքի որովհետև ինքը ասում է եթե բարձվի իսկ եթե բարձվի որ ադրբեջանը իր տարածքներն է հետ վերել ուղակի ուժով այսինքն Փաշնյանը անգամ կասկածի տակ է դնում այն ինչ 21 թվականից առ 3 միջև կառավարության իստի Edmit Kartaytelne vor Azerbayjanan Hayastani staraskey okupatsirel. Yev drants heto Parzmeich Rusastanum megavor e ankam du chhes arzdanagrum past iravakan aktov vor yegel okupatsiya. 1, yerkror, paschan 3 kaskatsy tak derets entarapes agresiya yev okupatsiyai Azerbayjanin kogmits ziroghutuna. Var Rusastan inch an, yete du chhes entunum. Rusastan karogek kho kogmits chntunvats hampatasxan iravakan akterov ga estak gortsoghutuner an, ayo նու քիչ դժվար է պատկերացնել դու չի կարող հակառակ դեպքում իր արձ ագրեսիա կլունի եւ ադրբեջան կարող է ժամանակ դիմել մականտանկության խորտ ասի որ ռուսաստան հայաստանի տարածքով իմ տարածքային ամբողջականությունը խախտու նորից եմ ասում որթե հայաստանը չունի համապատասխան ագրեսիա սա մեկ երկրորդ կարծում այն ինչ որ երեք փաշնան ասած սա ադրբեջանի նախագահային մեծագույն նվերներից մեկն է երբևիցե որ հայաստանի օրվա իշխանություններ արել են սա նշանակում է որ Ալիևը բարեբարավ ասելու այն տարածքներ, որոնք մենք վերցել ենք, որից է ձևով ագրեսիա եւ ագրեսիա չի եւ մենք չենք օկուպացիա Հայաստանի տարածք։ Որտեղ փաշտանը դա արդեն կասկածի տակ է դնում։ Բարոյն Աբեցյան, վտանգավոր չէ արդյոք հայտարարել, որ հա հասկանալի է սահմանները դեմարկացված եւ դելիմիտացված չեն, բայց ինչfor սահման կա, չէ՞, որ համարվում է տվյալ պետության տարածքային ամբողջականության սահման է, այդպես ասենք։ Օրինակ Վրաստանի Պարագայը դեմարկացված եւ դելիմիտացված չէ որոշ մաս։ Բայց դա չի ենթադրում, որ ասենք վրացիները կամ մենք կարող ենք յուրաքանչյուր պահի ինչ որ տարած վերցնել, ասել դե քանի որ չկա այդ սահմանը դեմարկացված դելին են, գնում ենք ընդ էղ վերցնելու։ Ես ես վստահաբար։ Հիմա ի՞նչ սահմանով է որոշվում։ Աշխում։ Ես ես վստահաբար ասում եմ, եթե մենք Վրաստանի այդ ռազմական հակամարտության մեջ լինեինք, Եվ Վրաստանի հետ մենք ունենք դելիմիտացված դեմարկացիա սահման, մի, ապա... մի մասը, մի մասը դեմարկացված չէ։ Аպա Վրաստանը կարող է կա լոռի բամբակի նկատմամբ հավաքնություններ, հանդեսներ ինչպես 1918-20 թվականներին։ Սա է դիտություն։ 1-երկրորդ։ Հայաստանն ավելի երկու պետության հետ է սահմանակից՝ Թուրքիա եւ Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Այդ սահմաները եւս դելիմիտացված դեմարկացված չեն։ Երբ Փաշնյանը եւ իր քաղաքական խմբակը ձգտում է, որպեսզի Ռուսաստանին Դաշնության անդամական դաշտային ծառայության սահմանապաշտորի, որոնք կանգնած են հայ թուրքական եւ հայ իրանական ճամանում որ դուրս կան որ հայ համանապատակներն են դու ներառ մասին բարբերաբար եւ բազմիցս բարձրաձայնել հայաստանի ամូតանցի խորթի քարտուղարը արմեն գրիգորյանը այստեղից հետեւություն եթե դուրս են գալիս նույն պահին ես վստահ եմ թուրքիան եւ իրան իսլամական հարաբերությունը հայաստանն ասում են մեր երկու երկրների համաներ պետք է դելիմիտացիա եւ դեմարկացնեն ես թուրքիայի հետ արված չէ խորթային միջանցան շրջանում արա դա խորթային միջից է ոչ թե հայաստանի հարաբերությունն է կարելի բաները այ դրա մասին եմ ասում որ պահին Ռուս-Հայ համանողերին հանում է, սա ցանկ նաև ինչու՞ է, որ ցանկ ուզում են ռուս-հայ համանողերին հանն այլ իրանական հայթուրքական սահմանից։ Թուրքեն ասում են մենք մեր սահմանները պետք է դելիմիտացնենք, դեմարկացիա։ Ի դեպ այդ մասի նրանք հայտարարել են հայթուրքական հատուկ ներկայացիչներ, որ հանդիպում են ժամանակ ասեմ, որ պետք է վերանայվի, որովհետև այնտեղ ախուրյան գետի փոփոխությունը է տեղի ունեցել հունի եւ այլն։ Իսկ ինչու՞ չեն անում։ Որտեղ ռուս-համանողերն են կանգացած, այսինքն խորթային միության սահմանը որպային սահմանապաները ռուսաստան դաշնтанից դուրս եկան նույն պայն ตุրքիան հայաստանի հետ աշելով ենք հիմա ճշտելու ենք մեր սահմանները դելիմիտացիա քարտեզներով դեմարկացիա տեղում նույնը իրանի իսլամական հարաբերություն Դա վտանգավոր է Իհարկե Ինչու այսինքն որտեւ դու պարտված երկիր ես ตุրքիայի վերաբերում գորի հայաստանի հանդեպ մենք գիտենք նույն ադրբեջանի որ պային խանգարող խոչընդոտող գործունները հայաստանը հանում է իսկ այս պայն խոչընդոտող երկու գործում կա սահմանում ռուս-թուրքական-ռուսիրանական սահմանապարներ ռուսական եւ 102 ռազմաբազա նոր հանում էս այդ եւ իրավիճակի փոխում եւ այս ժամանակ դերերս հարցը հայաստանից ինչ կմնա ընդ որում արևը չէլ ཐակցնում որ հայաստանի կեսից ավելը ինքը դիտում է որպես իր երկրի տարածք 1918-1920 թվականների հայաստանի եւ ադրբեջանի միջպետական սահմանները որտեղ շատ վիճելի տարածքներ կան իսկ ադրբեջանը ասում է այդ վիճելի տարածքներ մոտ 16000 կիլոմետր իրենն են Ո՞րինչի առումով։ Որեն ժամանակ 1918-ին կամ 20-ին երկու պետությունների միջև դեռes դելիմիտացված դեմարկացված չեն եղել։ Մասնապես օրինակ եթե Հայաստանի առաջին հանրապետությունը Ադրբեջանի տեսանկյունը։ Այո, եթե առաջին հանրապետությունը ազգերի լիգայի կողմից ճանաչուլ էր, ըհը, անգամ Ադրբեջան ազգերի լիգայի կողմից չի ճանաչուլ։ Իսկ այն չճանաչված պետությունը այսօր հայտ է ներկայացնում Հայաստանից ուղակի տարածքներ օկուպացնելու։ Եվ դրան նպաստում է որվա իականությունները իրենց ռեկակալի դիլետանտ հայտարություններով։ Այնինչ որ հիմա հայտարել է ես վստահում, սա Ալևին հնարավորություն կտա ցանկացած բան գործողություն սկսել, ասել որ դա մեր սահմաններն է, ահավասիկ Փաշինյանը չի արձանագրել, որ դա Հայաստանի սահման է, չկա որույցը փաստաթուղթ, իսկ մենք այսինքն Ադրբեջանը հիմք են տանում իր սահմանացում, իր սահմանացում ներկայիս Ադրբեջանը իրավ հաջորդն է։ 1918 20 թվականներ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը աչացավ եղել ազգերի լիգայի կողմից բայց ինքս ու հետ զամներում են կամ 18 թվականի մայիսի 28-ով որտեղ Հայաստանը դեռևս Հայաստանի հանրապետությունը շատ փոքր տարածքի վրա էր կամ 1920 դեկտեմբերի 2 Սալեկսանդրապոլի կամ Ալեկպուլի պայմանագիրը մոտ 10000 կիլոմետր Ադրբեջանը ասում է մնացած իննը ինչ է դրան հակադարձել օրինակ իշխանությունը ի՞նչ է հակադարձել այսօր մեկ խոջնդոտ կա այդ մեկ խոջնդոտըանում Ռուսաստանի զինական ներ Իսկ ասենք մենք չենք կարող այլ բան հակադարձել, քան 102-րդ բազայի ներկայությունը բանաապետը։ Մենք ասելով, այսօր մենք է Փաշյան Նիկոլնի քաղաքական խմբակով, այսինքն նա իշխանություն։ Իսկ նա հակադարձումը հետեւյալ կերպ. եթե parzi որ այդ գծից առաջ զորքեր կան, երկուստեք պետք է հետ քաշեն։ Իսկ եթե parzi որ Ադրբեջանը Sevlet շրջակայքում, ջերմքում եւ այլ վայրում ինք իր տարածքներն է հետ վերել։ Եվ նա շատ այլ վայրերում ունի տարածքներ, որ պետք է հետ վերեն ադրբեջանը հայտ է ներկայացնել։ Բայց դա ինչով է բարձվելու։ Նշվում է որ ադրբեջանը որևէ խորթային քարտեզ չի ուզում հիմք ընդունել դեմարկացիայի եւ դելիմիտացիայի համար։ Այո։ Եվ հիմքը ո՞ն է։ Ինչպե՞ս է ճշտվելու։ Ուժը։ Այ ինչպե՞ս ճշտվելու։ Այսինքն պատմական արդարության տեսանկյունից ուժով հաստատված սահմաններ։ Չարդարագրված սեփ løճի շրջակայքում այո, վիճելի որոշակի խնդիրներ եղել են։ Բայց ո՞չ են չափուիքան որ ադ նույնը, ասենք այն տարածքները, որտեղ որը եղելու։ Ես կարծում եմ Փաշտյանը այս հարցը լուծելու համար, որ Ադրբեջան ուզով չվերցներ այն ինչ որ ինքը գտնում է իրենը։ Ժամ առաջ պետք է սկսել գործընթաց вори նախնի քննությունը, այնտեղ Ռուսաստանն է դաշտում սկսել հանզնաժողովների դելիմիտացիայի դեմարկացիայի գործընթացը։ Դե անում են Ադրբեջանը չի ուզում։ Հայաստանը չի ուզում առաջ ներտին։ Ինչու՞։ Իրենք պատրաստակամ են հանզնաժողովներին ձևավորում ասում են քարտեզներ են տալիս ադրբեջանը մերժում է ասում մեր են ինչու չի ուզում որովհետեւ այդ 70-ական թվականի դելիմիտացիա դեմարկացիա եւ նաեւ կոմունիկացիայի ծածկոց ընդհանցում նաեւ բացվող կոմունիկացիաների ճանապարհների վերահսկողության ծածկոցը ամրագրված է երեք երակոմ հայտարարությամբ որիտակ դրված է Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի դաշտության ռեկավաների ստորագրությունը ի՞նչ վատ է այդ փաստաթուղթը վատ տարագունջ է վատ է Ինչու Փաշնյանը շուրջ 10 ամիս բոյկոտեց Ռուսաստանի միջնորդության բանակցությունները, դիմեց Բրյուսել, Վաշինգտոն 10 ամիս բանակցեց նրանց հետ առանց Ռուսաստանի ներգրավվածության mm -hmm. եւ արդյունքում ստացանք 2022-ի հոկտեմբերի 6-ի Պրահայի ձեռբերված պայմանավորվածությունը։ Հիմա Ադրբեջանը իրականացնում է ոչ թե Երակով հայտարարություններով նշված գործընթացները, որի մեջ ի դեպ նաեւ դելիմիտացիա դեմարկացիայի մասին կար, այլ Պրահայի ձեռբերվածից մենք չգիտենք Պաշնյանը բանավոր կամ գրավոր պրահայում ուրիշ ինչ է տվել, բացի ԱՄԱԹ-ի հర్చակագրով Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումից։ Մենք չգիտենք, դրա մասին չի uh, բացած այնուամենայնիվ։ Իսկ հետը խոստացել է շատ բաներ եւ մենք լուրջ կորուստներ ունենք, կունենանք։ Կարող է բազվի։ Դե ի՞նչ ասեն նույն պրահայում, երբ ինքը սուրախ։ Դե բանավոր խոստումը այստեղ է, ական է թե ինչ չի ասել։ Ադրբեջանի համար այո, տեսախցիկի առաջ առավելս որ այդ բանակցությունները ներկայացել Ֆրանսիայի նախագահի, Եվրոխորհրդ Թուրքիայի նախագահ։ Ձեր կարծիքով ինչ կարող է խոստված դներ, բանապետը։ Այնինչ հիմա Ալևը այս կամ այն ձևով բարձոց այնում է։ Կարծում եք հենց այդպես կարող է Փաշինյանը ասել հա, խնդիր չկա, օրինակ։ Չոչ թե խնդիր չկա, այլ ճշմարտակ ինքը համաձայնվել։ Հակառակ դեպքում ամբողջ Հայաստանը կկորցնի, ինչու։ Որտեղ մեր ռազմավարական դաշնակիցին բանակցային գործընթացից Փաշինյանը 10 ամիս դուրս է թողել։ Ասում եմ 2021-ի նոյեմբերից նոյեմբերի վերջից մինչև 2022-ի հոկտեմբեր Պրա մինչև Պրահա Ռուսաստան դուրս էր դրված թե Փաշնյանը Բրյուսելում եւ Վաշինգտոնում Ադրբեջան հետ ինչ է պայմանավորվել դա իրենց է հայտնի եւ մեկ էլ ասում Բաննա Ապեյան այս հարցնել եւ ավարտենք տեսեք հիմա իշխանության ներկայացուցիչները ասում են այն ինչի՞ չեք օգտագործում Մոսկվայի բանակցային հարտակը որը Մոսկվան առաջարկում է որպես միջնորդ դե ասում են մի անգամ վստահացին կարծախի տեսքով հա Դե սա ինչ եղավ, հա, Արցախը կորցրեցինք։ Հիմա ինչ, ուզում եք մի անգամ էլ վստանենք Հայաստանը կորցնել։ Այսինքն Արցախը, Արցախի գորուստը կապվում է Ռուսաստանի կեցվածքի։ Դե գլուխները պատով են, ցանկանում են, որ դեր գերցում են։ Գերցում են։ Որովհետև ասեն ձեզ նախ խաղապահների գործառույթը։ Խաղապահը Արցախում գտնվող իրենք կողմնակալ չեն կարող լինել։ Իսկ եթե Ադրբեջանը հարցակում էր, խաղապահները իրավացություն չունենան հայկական զենքերը իսկ իրենց зерքի տակ միայն հրազեկային զենքեր են հայաստանի կոնկրետ արցախի պաշտպանության բանակի զենքերով միասին կրվելին ադրբեջանի հետ նման իրանք չկա եւ որո՞նց է ձեւով ամրագրված չէ բայց ինչ են այդ երը մի վարկյալ հետո են ասեմ ձեզ ասեմ ձեզ գալ մի կենտրոն որի գործնալությունից աստոլեն անցալ տարի սեպտեմբեր 15 պաշտիան չօկտուվեց դա ռուս-թուրքական Հրադադաթարի ռեժիմի վերահսկողության կենտրոններ, որը գտնվում էր Ադամո կամ Ակմայում։ Երբ Ադրբեջան հրադադարի ռեժիմը խախտումից 19 ակնհետ էր, չէ զորքերը կենտրոնացած ակնհետ էր որտեղ խախտել։ Հարց. Ինչու Փաշնյանը կոնկրետ այդ կենտրոնի պատասխանատվություն կրող երկու պետությունների ղեկավարները դեպի հարցը չկապվեց։ Չի կապվել, ոչ Էրդողանի, ոչ Պուտինի հետ։ Սա ի՞նչ է կանցնում։ Այսինքն վերահսկողության հրադադարի ռեժիմի կապումը կարող է ինչ-որ բան փոխել Էր Հիմա ի՞նչ հնչակում կփոխվեր։ Այդ երկու պետությունները ունեին մի մոնիտորինգի կենտրոն, որը պատասխանատուներ կրում։ Իհարկե առաջինը քիչ է կա փոխվեր։ Ավելին ասեմ, սեպտեմբերի 19-ին Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարը Թեհրանում հանդիպեց Թեհրանի զինվաճույցերի գլխավոր штаբի պետի հետ, այնուհետև պաշտպանության նախարարի հետ։ Երբ որ գրիվ էր գնում Արցախում Եվ շատ արդ արավիրեցին այդ քննարկմանը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարին։ Երկու անգամ զանգ արել են հարց. Ինչու է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը չգնացել։ Անդորը այդտեղ քննարկումը նաև Արցախ-Ադրբեջանական սահմանում տիրող վիճակը։ Ինչու չգնացել։ Ակնհայտ է, չի՞ ինչու չգնացել։ Որպեսզի Արցախում լիներ այն ինչ եղավ։ Ակնարկ դեպքում Իրան ու Ռուսաստանը որպես շահագրգիռ կողմեր տարածաշրջանում քաղաքական ու ապահովման այնտեղ այդ հարցը քննարկելու են եւ դրա մասին կա տեսակլություն։ Ավելին ասեմ, նույն Ռուսաստանի դաշնության պաշտպանության նախարարը հետագա այդպես բան գնահատականներ տվեց, այդ եթեր կարող եք obacել նայել։ Տարածների հետ կապված, պատմական տարածների հետ կապված, ինչու՞ չգնաց։ Չէ որ որ գնար, ինչ որ բանկը փոխվեր։ Վստահաբար կփոխվեր։ Պականչելին ինչի՞ համար։ Կանչել են պատի անկում կանգնեցնելու աշակերտի նման խելուք։ Կանչել են քնարկելու չէ այդ վիճակը։ Եվ ոչ ոք ավել ոչ պակաս մեր երկու ռազմավարական դաշնակից եւ գործընկեր պետությունների պաշտպանության նախարարները։ Չգնացին որովհետեւ իրենք սպասում են որ Ադրբեջանը ուժի գերարման միջոցով Արցախը դադարի։ Այդ դրա համար չգնաց։ Իսկ դուք ասում եք ռուսական կողմը ինչ է անում։ Թող հայկական կողմը իր իրեն տրված ինձեռված հնարություններն է աներ։ Զանգ արեր რა ዳ타რ რეჟიმი վերასკողության կենտրոն պետությունների ղեկավարներին իսկինք չի զանգარել, წառაჩին գործը, երկրորդ, երբ որ կանչում են თهران, գնալ է እንտեղ էս հարցը እንտեղ տեղում էր քննարկվելու, ինչու չգնաց։ Որտեվ կար որոշակի პარტაվորություն, ես էլ ասում եմ այդ პარტაվորությունը Փաշտանը վերցրել է 2022-ի հոկտեմբերի 6-ին Պրահայում։ Աй դրաམ་არ չգնաց որտեվ խնդիր կա Արցախը ամբողջովին հայաթափել եւ իմ ասածի լավագույն ապացույցն այն է որ քաղաք պայմանագրերի կարկառու ներկայացուցները ասում են որ վերջապես մենք ունեցանք անկախություն որտեվ Արցախը խանգարու խոչընդոտող հանգամանք էր եւ դա գախնիկ չի ասես կին Արցախից ուզում էին ազատվել ինչ ասել Արցախից ազատվել Արցախի կամ շուտով էնտը ֆիզիկապես թե ոչնչանալ կամ հայաթափվեն դուրս գային հավասիկ ունենք այնի չունենք այի դրա ավար չգնացին այի դրա ավար քայլերը չձեռնարկեցին Արցախը բերեր Russia, Allah, is իրենց ասած այսպես կոչված ինքնիշքան հայաստանի համար որը կեղծ է, ակնհայտ սուտ է։ Չնայած արցուններն անցելու համար այսքանով ավարտենք հարգելի հեռուստատեսություններ հիշեցնեմ որ այսօր մենք հյուրընկալել ենք ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանին կհանդիպենք։